Աստված եւ ոչխարները ամեն մի հարցին մեկ պատասխան։ Նախորդ ֆիլմը թողարկելուց հետո հասկացա, որ սա ավելի կարևոր է եւ հայ ազգը պետք է սա տեսնի, նաեւ աշխարհը սա տեսնի, հասկանա շատ ավելին, քան մինչ օրս հասկացել են։ Նախաբան, երկիրը մոլորակում մարդու հայտնվելը, սա կրկնություն չլինի բոլոր ֆիլմերում, եմ ասում, 3 միլիոն տարած ոչ ավելի։ Եթե մենք դիտարկում ենք մեր ծիլկատին գալակտիկան, եթե արևը գտնվում է, արևը արևակնային համակարգությունը գտնվում է 2/3 կենտրոնից հեռավորության վրա, բարենպաստ պայմանները եւ հյուսիսային կիսագնդում, քանի որ արևը շարժում է սինուսոիդալ եւ այժմ գտնվում է մեր գալակտիկայի հարթակի վերին մասում, ապա այն շարժում է սինուսոիդալ։ Ինչ է նա շարժում սինուսոիդալ եւ ինչու որոշ շարժումներ տեղերքում փոփոխում են, քանի որ տեղերքում ցանկացած պահի մահանով եւ ծնվում են նոր մատերիա, ասենք թե էներգիա, ինչ ցանկանում եք, ապա այդ պատճառով խախտվում է մոտակա տեզերական մարմինների շարժումը, դրա համար արեգակնային համակարգությունը ստացել է սինուսոիդալ շարժում, որը կատարում է 224 միլիոն տարին մեկ լրիվ պտույտ կատարելով գալակտիկայի շուրջը։ Եվ հենց այս պահին, գտնվելով արեգակնային համակարգությունը այստեղ, այս պահին, շրջադարձի պահին, տեղի ունենում արեգակի, ինչպես նաև մոլորակների խիստ խանգարում, նրանք սկսում են ճոճվել, ինչպես ցուցադրում եմ այստեղ այսպես, եւ այդ ժամանակ նաև տեղափոխվել արեգակից ունեցած իրենց հեռավորությունը, եւ լուսինը այդ պատճառով հայտնվել է երկիր մոլորակի դաշտում, տետե դաշտում, ձգողականություն ընդհանրապես չկա, դախապեությունը, եւ երկուսը միասին կատարելով այս շարժումը տատանողական, այստեղ ավելի լավ երևում, սկսել են իրար վրա ինչպես կոնդենսատորներ կրակել, որի պատճառով ստացվել է մթնոլորտը, այն հողը, որի վրա մենք բուսականություն ենք ցանում եւ աճում են, միևնույն ժամանակ մարդիկ կենդանիները, այլ ճանապարհ չկա։ Այս բոլորը ոչ մի աստվածաբանության հետ կապ չունի եւ տեզերքում ոչ մի աստվածաբանություն չկա, կարող եք համոզված լինել։ Եթե ցանկացողներ կան, ավելի խորը խոսենք այս մասին, կջաղջախվեք, ավելի լավ է այդ հիմարությունը Աստված բառը, որը իբր տեզերքում է, ձեզ պետք է օգնի, եւ այլն անեք ձեր գլուխներից 33 անգամ եւ ամեն անգամ 78,000-ից 84,000 մոտարապես, այդպես մի քիչ շատ, մի քիչ քիչ, երկիր մոլորակում մագնիսական դաշտը փոխվելով, երկիրը սկսել է նորից շատ փոքր տատանումներ, որի ընթացքում մարդկանց կենդանիների մի մասը վերացել է, իսկ ովքեր մնացել են, կորցրել են հիշողությունը, նախորդ ֆիլմում խոսում է այդ մասին, իսկ հայերը ինչի չեն կորցրել, քանի որ հայերը հասկացել են, որ գալիս է այդպիսի պա, եւ պաշտպանվել է հայերի մի մասը դրանից, որից հետո նորից բարի ձևով կառավարել է երկիր մոլորակը 33 անգամ։ Ձգողականություն եւ այլ հարցեր, գիտության խփեություն, եթե մենք վերցնում ենք F հավասարը GM, օրինակի համար երկրի մասան, եւ M-ը օրինակի համար լուսնի մասան, նրանց հեռավորությունների քառակուսին, այստեղ դուք չեք նկատում խփեություն, քանի որ այդ ուժը դուք չեք էլ կարող չափել։ Իսկ եթե մենք վերցնում ենք այնպիսի մարմին, որը գտնվում է
երկրագնդի լուսնի արանքում, կամ կարող եք 3 մարմիններ վերցնել ցանկացած, քանի որ ըստ Նյուտոնի բոլոր մարմիններն են իրար ձգում, եւ նրան տեղադրեք այնպես, որ լուսինը եւ երկրագունդը նրան հավասարապես ձգեն, ապա կտեսնեք, որ եթե լուսինը 81.3 անգամ փոքր է երկրագնդից իր մասայով, քանի որ մասան է այստեղ դեր խաղում Նյուտոնի ֆորմուլայով, ապա ոչ թե այս մարմինը կգտնվի մեկ մաս, իսկ մնացած 81.3 մասը երկրագունդը, այլ այս մարմինը կշարժվի մի քիչ այս կողմ։ Դուրս կգա, որ լուսինը ըստ իր հնարավորության ավելի շատ է ձգում, քան երկրագունդը, ավելի հզոր է, քան երկրագունդը, ըստ իր հնարավորության, 81.3 նրա հնարավորությունն է ավելի փոքր, քան երկրագնդինը։ Եվ այս բանաձևում, եթե մասաներից կախված է իսկ հեռավորության քառակուսուց հակառակ համեմատական ձևով է ուժը կախված, ապա այս դեպքում, 3 մարմինների դեպքում, անմիջապես սրա խայտառակ կեղծիքը երևում է։ Հիմա դուք կասեք, իսկ ինչու է տեղի ունենում տեղատվություն և մակընթացություն։ Երկրի լուսին այս զույգը պարում է տեզերքում, մի քիչ ավելի ոչ գրական, ոչ գիտական ձևով ասենք, և նրանք շարժում են ինչ-որ առանցքի շուրջ, այդ առանցքը գտնվում է հենց այս առանցքը, որը գտնվում է երկրի ներսում, քանի որ երկրագնդի կենտրոնից լուսնի կենտրոնը եղած հեռավորությունը այնպիսին է, որ մի մաս պետք է տեղադրվի լուսնին, մյուս 81.3 մասը երկրագնդին, ապա նա գտնվում է երկրագնդի ներսում, և երկրագունդը ոչ թե շարժվում է արեգակի շուրջը այսպես, նաև պտույտ է կատարում, միևնույն ժամանակ, ինչպես լուսինը 27.3 օրում այս առանցքի շուրջը, սա պետք է հասկանա։ Եվ քանի որ լուսինը չի գտնվում երկրագնդի հորիզոնում, այսինքն նա ավելի բարձր է և նրա շարժումը ոչ թե շրջանագից է երկրագնդի շուրջը, այլ էլիպսը, այդ պատճառով այս գիծը, որով նրանք շարժում են այս առանցքի շուրջը, այս առանցքը, ապա այս առանցքը կատարում է տեղափոխություն մոտարապես 500 կիլոմետրի չափով, որը հենց նպաստում է, որ մակընթացություններն ու տեղատվությունները տարբեր են օրվա տարբեր ժամերին, և միևնույն ժամանակ այդ 27.3 օրվա ընթացքում։ Եթե դուք նայեք որևէ մի ցամաքում այդ պորտում նրա մակընթացություն և տեղատվությունների գրաֆիկը, ապա կտեսնեք, որ նախորոք արդեն կազմած ունեն։ Եվ եթե դուք դիտարկեք լուսինը որտեղ է գտնվում, օրինակ այս մասում պետք է լուսինը ձգեր երկրագնդին, հակառակ պատկերն է ստացվում, և հենց այդ նավահանգստում դուք գտնվելով կտեսնենք, որ ընդհանրապես այդ ձգողականությունը չկա և կապ չունի դրա հետ, և այլ հարցեր։ Հոսանքի մասին գեներատորներում ստեղծված, նաև խափում եմ, որ գեներատորից հոսանքը անցնում է, օրինակի համար, լամպին, լամպից հետո գնում է մինուսով հետ, բայց այդպես չէ, զերոյով հետ, բայց այդպես չէ, քանի որ զերոն և հողակցումը դա նույնն է, երկրագնդից է այդ ամենը գալիս գեներատոր, ոչ թե գեներատորից է գնում, օրինակի համար, լամպը և հակառակ։ Ինչի համար? Քանի որ էլեկտրոնները այստեղ ոչ մի կապ չունեն, ՏՏ դաշտի այդ փոքրագույն մասնիկներն են, որոնք կատարում են դա։
կամ նրան գիտեն խապում են կամ չգիտեն։ Օդի մոլեկուլը նույնպես երկրագնդում մինչև 100 կիլոմետր, նրա խտությունը տարբեր բարձրությունների վրա միայն Կեպլերի օրենքով է, եւ Նյուտոնը իբր եղել է եւ Կեպլերի օրենքները լրիվ ձևափոխել են հարմարեցնելով ըստ իրենց հարմարության, այդ մասին չխոսենք։ Օրինակի համար ձեզ ասում են գերխի մասայով սև անցքեր, չարնի ձյորի, ռուսերեն ասած։ Եթե օրինակ վերցնենք, սա գալակտիկան է եւ գալակտիկայի կենտրոնում նա առաջանում է, որից հետո անհետանում, ապա այստեղ կան նաեւ այլ աստղեր։ Ինչու չենք մենք տեսնում, որ այդ աստղերին փակելով նա փախավ։ Իսկ ուր է այդ գեր մասան անհետանում։ Այդպիսի բան չկա։ Կա այդ սև անցքը, բայց նա իրենից ինչ է ներկայացնում, կամ գիտեն ձեզ խապում են, կամ ընդհանրապես գաղափարչում են։ Հայերը միայն սխալվել են, միգուցե այստեղ այլ ձևով են ներկայացնում։ Տեզերք չկա, կա սաման ունեցող տարածություն։ Այսինքն, բացի ոչնչից, ինչը մենք տեսնում ենք, չենք տեսնում, կամ շոշափում ենք, կամ զգում ենք, կամ կա, այդ ամենը ունի չափ և սաման։ Նույնիսկ տեզերքը ունի չափ և սաման։ Միայն ոչինչը չունի չափ և սաման։ Ինձ թվում է, հայերը պետք է տիեզերք, այսինքն ունի եզերք, ոչ թե չունի եզերք։ Ատոմների միացումը սա նույնպես չեն հասկանում, նույնիսկ ատոմի կառուցվածքը մինչև վերջ չեն հասկանում, թե ինչու է էլեկտրոնը պտտվում ատոմի շուրջը, կամ օրինակի համար գիտության համար փակ հարց է նաև, ինչու է երկիր մոլորակը պտտվում իր առանցքի շուրջը։ Իսկ եթե դուք դիտարկում եք և դիտում եք ՆԱՍԱ-ի ֆիլմերը, ՆԱՍԱ-ն ունի 3 բաժին։ Գիտնականների այն բաժինը, որոնք գտնում են ճշմարտություն, նրանք հայտնում են միայն Անգլիայի կառավարությանը։ Երկրորդ մասը, դրանք այն գիտնականներն են, որոնք խաբելու համար են աշխարի մնացած ազգերին, ցեղերին խաբեն, թե իբր այսպիսի բան են տեսել, և բոլորին ստիպեն ընդունել դա, նաև ուսուցանեն ուսանողները և դպրոցները։ Իսկ երրորդ խումբը, դա այն խումբն է, որը ինտերնետով ելույթ է ունենում, որոնք նույնիսկ գիտնականներ էլ չեն, ավելի դժվար մասաներին խաբելու, մոլորեցնելու համար։ Պատմական հարցեր։ Նապոլեոն, Նապոլեոնը ինքը հանդիսանում է անգլիական լրտես, որը կատարեց իր միսիան Եվրոպայում, ոչնչացնելով Եվրոպային այդ շրջանում, երբ որ ինքը տիրում է Եվրոպայի մի մասում, կոտորելով ազգերին, ցեղերին, միևնույն ժամանակ իբր հանրապետությունը պետությունից լավ է, նույնը իբր ստեղծեցին Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգները դա անկախ երկիր չէ, դա մուրճ է, հզոր մուրճ Անգլիայի ձեռքին, Անգլիան ոչինչ իր ձեռքից բաց չի թողնում։ Եվ Նապոլեոնի վերջին նամակը, կային ֆիլմերում նույնպես «Անիծում եմ քեզ» Անգլիայի թագավորին գրելով, «Միայն խնդրում եմ իմ մայից հետո մի քանի մարդու իմ ծառաներից և տղայիս տալ պալատներ»։ Եվ Նապոլեոնին այդտեղ թունավորեցին։ Իսկ ձեր Նապոլեոնին հարցրեցին, թե ինչու չի ցանկանում փախչել, կարող են նավ վարձել և փախչել, ասեց, ուր փախչենք, նա գիտեր, որ ամբողջ աշխարը Անգլիայի ձեռքում է, Հանիբալ, Հանիբալին ինչու համար անգլիացիք ստեղծեցին, և ինչ են մինչ օրս իբր փառաբանում։ Հանիբալը դա հայկական ցեղախմբերից մնացած բեկորներից
մի ցեղախմբի անդամեր, որոնց Անգլիայի խաբեությամբ տարան Իսպանիա իբր պատրաստելու, իբր պատրաստեցին նրանց բոլորին, որոնք պետք է հարձակվեին Ռոմի կայսրության վրա. Բայց Ռոմի կայսրությունը մոտ 1000 տարի պետք էր անգլիացիներին, ահու սարսափի ստրկության վիճակով պահելով Եվրոպայի այն մասերը, որոնք ցանկացան, նաև հայկական բոլոր տարածությունները Աֆրիկայում, ասիական որոշ երկրներում, դրա համար Հանիբալը կարող էր հարավից հարձակվել և ջախջախել Ռոմի կայսրությունը։ Անգլիացիք նրան տարան հյուսիսային մասից, որպեսի ալպերում Հանիբալի զորքի մի մասը կոտորվի, մի մասը իրար ուտեն Հանիբալությունը դրանից է դուրս եկել, և բեկորները հասնեն Ռոմի կայսրություն, որից հետո Հանիբալը փախչի և Հանիբալի վախճանը բոլորը դել գիտեք։ Ռոմի կայսրությունը, դա ինչպես նաև բոլոր կայսրությունները, անգլիացիք ստեղծում են նրա համար, որպեսի մարդկության որոշ երկրներ, որոշ ազգերի ցեղերի պահեն ստրկության վիճակում։ Հիտլեր և Ստալին վերջին ժամանակների բռնապետներն են, որոնք նույնպես հանդիսանալով անգլիական լրտեսներ, մի կողմում Ստալինը տեղադրեց մսի մեքենան, մյուս կողմում Լեհաստանում Հիտլերը տեղադրեց վառարանները, և այդպիսով 70 միլիոն մարդ ոչնչացրեցին, հաջորդ 70 միլիոնը կանտուզահար տարբեր հիվանդություններ և երկրները հետ ընկան Անգլիայից, քանի որ արդեն էլեկտրականությունը ստեղծվել էր մոտ 100 տարով։ Ահա թե ինչու Անգլիան կատարում այդ ամենը, նախ մարդականակն է պակասեցնում, հետո որպեսի իրեն հավասար չլինեն գիտության, տեխնիկայի բնագավառում, քանի որ հասկանալով կարող են իրենց ոչնչացնել։ Հետագայում Անգլիան ստեղծեց ազատ շուկա և սոցսիստեմի քայքայում, երկուսն էլ հայտնի է ինչ պատճառով, որպեսի երկրագնդի համարյա բոլոր մասերում մարդիկ չունենան աշխատանք, ինքը ամեն ինչ տեղափոխի Չինաստան, Չինաստանի ապրանքը դարձնելով գրոշներ մյուս երկրների ապրանքի համեմատ, և բոլոր երկրներում ծանր և թեթև արդյունաբերական հիմնարկները փակվեն, մարդիկ չեղաթյուրվեն, լինեն վատ վիճակում, չկարողանան իրենց ընտանիքները պահել։ Ահա թե ինչ է կատարել նա դրանով։ Թագավոր և նախագաներ, թագավորը ավելի բարձր է, քան նախագահը։ Ինչն է սրա նպատակը։ Թագավորը իր երկրի համար մտածող անձնավորություն է, դրա համար նրանք ստեղծեցին հանրապետություններ և նախագաներին կարող են ցանկացած պահի, ում ինչպես ցանկանան նշանակել, և աշխարի բոլոր երկրներում նրանց նշանակած նախագաներն եք չկասկացեք դրանում, առաջին դեմքով, երկրորդ, երրորդ, չորրորդ, նայած որ երկրի ուժը, հնարավորությունը ինչպես է, թե ովքեր են հանդիսանում նրանց ինստրուկտորները, որոնք են նրանց հրահանգներ տալիս անմիջապես թագավորությունից, թե օրինակի համար Հայաստանի նման երկրից, Եվրոպարլամենտից, Ռուսաստանից և այլն։ Կորոնավիրուս և 5G ինտերնետ, այս մասին նույնպես կխոսենք, որը կարևոր է ոչ միայն հայերի, նաև ամբողջ աշխարի համար։ Անցած և նոր սիստեմ, 33 անգամ հայերը տիրելով աշխարին, տիրելով, դա չի նշանակում, որ ստրկատիրական վիճակում են պահել։ Ընդհակառակը, նրանց համար գերադասելի և բոլորի համար ավելի ապահով և գերադասելի վիճակ է, որպեսի ցանկացած ազգ ցեղ իրենց տարածություններում բնակվեն և զարգանան։
Հայերը ունեցել են արքայից արքա, ընտրվել է այդ մարդը։ Արքայից արքա դա նշանակում է այն մեծ գիտնականը, որը կարողանում է հասկանալ ամեն ինչ, հսկել և ընդունել կամ չընդունել մյուս արքաների, գիտնականների կատարած գյուտերը, հնարքները և այլն կամ տա ընթացք։ Այդ երկու պոստերը անգլիացիք չունեն, անգլիացոնց մոտ դա բացակայում է, եթե նրանք չունեն արքայից արքա գիտության ամենահզորը, որը պետք է երկիրը կառավարեր ամբողջ երկրագունդը, ապա երկրագունդը իրականում պետք է գտնվեր այնպիսի խայտառակ վիճակում, որը հիմա է, նույնը արքաները։ Ինչ են կատարել արքաները։ Արքաները հիմնականում եղել են 5 հոգի։ Արքաները դրանք ամեն մեկը տարբեր մայր ցամաքներում հսկել են այդ ամենը ունենալով իրենց մարդիկ, թե որտեղ ինչ է հարկավոր, ինչ է պակասում, ինչպես են մարդիկ ապրում կամ հնարավոր է այս ազգ կամ ցեղը հարցակվի հաջորդի վրա ոչնչացնի նրան, թե չէ, քանի որ հայերի համար բոլոր ազգերն էլ և բոլոր ցեղերն էլ դրանք հավասար իրավունք ունեին ապրելու այնտեղ, որտեղ նրանք ծնվել են երկիր լուսին կրակոցից։ Մարդը իրենից և բույսերը, կենդանիները հանդիսանում են պլազմա, որը տեղի ունեցել այդ երկու մարմինների իրար նկատմամբ կրակոցից։ Աստվածներ, որը նույնպես ընտրվել է հայերի մոտ, այս երեք արքայից արքա, արքա և աստվածները, սրանք երեքը ընտրովի են եղել և իրավունք չեն ունեցել երեխաներ ունենալ։ Նրանք մեկ այլ կարույցի միջոցով հանդիպել են կույսի, ունեցել են երեխա, բայց նրանք չեն իմացել ամբողջ երկրում որն է իրենց երեխան, և դրա համար նրանք միշտ կատարել են վեհագույն ընդրություն, չկատարելով կողմնակալություն, և որից հետո նրանք նշանակել են ամենաբարձր խելացի մարդուն արքայից արքա, արքաներ և աստվածներ։ Աստվածները դրանք շրջել են ամբողջ մոլորակով մեկ, և նրանք հասկացել են, թե որտեղ ինչ է պակասում, ինչ է պետք անել, և նրանք են հիմնականում եղել սովորեցնելը։ Դրա համար հնդկական Ամերիկա կոչվող մայր ցամաքի, այդ կարմիր մայր ցամաքի հնդիկները, կարմրամորտները հայ աստվածներին միշտ անվանել են հայ և սպասել, թե նրանք երբ են գնալու, այդ մասին կխոսենք նորից։ Իսկ Անգլիայում ընտանեկան աստվածներ են, այդ ընտանիքը ինքը խեղաթյուրված է և հոգեկան հիվանդներ են, նա չի կարող երկիր մոլորակը կառավարել, և երկիր մոլորակը գնում է անվերադարձ կործանման։ Գիտության և արեստի հիմնարկներ նաև այստեղ աստվածները ընտրել են, թե որոնց նշանակեն, որոնք որ երկրներում ինչ կատարեն, հայեր և տարբեր երկրների մարդիկ մասնակցել են դրան։ Խեղաթյուրման սիստեմ է ստեղծում Անգլիան ամբողջ աշխարհով մոտ, մարդկանց քանակի հսկում։ Բոլոր ազգերին առանց բացառության բացատրել են, որ քո տերիտորիան այսքան է, քո բնակչությունը պետք է լինի այսքան, դու իրավունք ունես օգտագործելու որպես մարդ տվյալ երկրի տեր այդքան տարածությունը, բայց պետք է այսքան տարածություն թողնես վայրի կենդանիներին և հանքեր և այլն օգտագործես այսքան, որպիսի նաև քո սերունդները, աշխարհի բոլոր երկրների սերունդները հետագայում ապահոված լինեն։ Մարդկանց քանակի բաց թողնում Անգլիայի կողմից միայն Եղիսաբեթ թագուհին, հորից հետո, Գևորգինգից հետո, երբ որ 3-3.5 միլիարդ մարդ չկար աշխարհում, այսօր 7-ին մոտ միլիարդ է, որը իրավունք չուներ
այդ խեղ կատակ, այդ խեղ կատակությունը կատարելու։ 52,000 տարի մարդկության ծաղկում, 15,620 տարի ամբողի կառավարում, 33 անգամ բարեհաջող կառավարում, 1 անգամ և կործանման է տանում մարդկությանը և երկրագունդը։ Հուդը վաճառեց Արնեսա սովորդին, հայ աստվածներից Արնեզը, որը գաղտնի է օրենքներից դուրս հանդիպել էր հրեայի կնոջ, նրանից ունեցել է Հուդ որդին և իր որդում պատմել ամեն ինչ, իսկ Հուդը անգլիացիներին վաճառեց հայ արքաների, որոնց մասին չգիտեր, աստվածներից սկսած բոլորի գաղտնիքները, և դրա համար Անգլիայում այս երկուսը բացակայում է, և դրա համար խեղաթյուրիման սիստեմ այս բոլորը։ Իսկ Հուդը, որը վաճառեց, անգլիացի Հուդի անունը օգտագործեցին Հուդայով, իբր հրեա Հուդան վաճառեց Քրիստոսին, բայց Հուդը դա հայից Արնեսասը և հրեա օրորդի թե կնոջ որդ է եղել, որը վաճառեց և աշխարհին տարավ կործանման, հանձնելով հայկական գաղտնիքը անգլիացիներին։ Արարատ լեռան մասին նախորդ ֆիլմում ասեցի, Արարատ լեռը դա հապավում է արքայի ծարքի, արքայի ադամանդե տաճարն է, այնտեղ եղել, որից ճյուղավորվել են թունելները բոլոր երկրներ, որոնք մինչ օրս կան, Անգլիան ոչնչացնում է, բայց դեռ կան, և Անգլիայի տիրապետության հենց սկզբից Արարատ լեռից այդ տաճարը ադամանդե տեղափոխվել է այժմ այլ վայրում է։ Եվ անգլիացիք դա համարելով, գրելով աստվածաշունչը իբր Սուրբ Լեռ, որպեսի մանգան գտնեն արքայից արքայի ադամանդե տաճարը, այդպես էլ նրան չհաջողվեց, գտան միայն դատարկ լեռը, որտեղ իբր նույնն էլ իջել։ Հայերը 33 անգամ այս կործանման ընթացքում, տեսնելով, որ երկիր մոլորակի մագնիսական դաշտը արդեն սկսում է փոփոխվել և պետք է կատարի այսպիսի շարժում և մարդկությունը վերանա, ինչ են կատարել, ստեղծել են ոսկուց սատանի եղունք, այդպես ասենք, որ բոլորը հասկանան, դրանց համատեղումից, քիմիական թե ֆիզիկական, դա չեմ ասի այժմ, ճանապարհով ստեղծելով գունդ, որի ներսը փուչ, ինչպես Նոյի տապանը, որտեղ տեղավորվել են միայն մարդիկ, հատկապես արքայից արքաներ, արքաները, աստվածները և ընտրյալ խելացի գիտնականներ և այլն, մի քանի այդպիսի ստեղծվել է, գցվել օվկիանոսը, որից հետո նրանք երկրի հանդարտվելուց հետո իրենց հիշողությունը չեն կորցրել, իսկ մնացածը երկրագնդում մոլորակում բնակողները, որը տեղի կունենա որոշ ժամանակ հետո, նորից կորցնեն իրենց հիշողությունը, և մարդը հիշողությունը կորցնելով չի լինի տվյալ մարդը, և կսկսեն նորից զերոից սկսեն իրենց և իրենց սերունների ապագան կառուցել։ Անգլիան ոսկի է կուտակում, չհասկանալով, թե հայերը ոսկին ինչի համար են օգտագործել։ Եթե այս միացությունը այսպես տեղի չի ունենում, ապա այդ դեպքում չի կարող այդ նավում գտնվողը, այդ փակ գնդում գտնվողը ունեն կարողանա հիշողությունը պահպանել, կկործնի հիշողությունը, սա միակ տարբերակն է, որը կատարել են հայերը։
իսկ ինչ է եղել արքայից արքայի ադամանդե դաճար, ադամանները ուղվել են այնպես, որպեսի ոչ մի արքա չի կարողացել տեսնել արքայից արքայի դեմքը և աստվածները նույնպես չեն տեսել արքաների դեմքերը. Հատուկ կարոցվել է տաճարը այդպիսին, որպիսի ոչ ոք մեկը մյուսին չի մանա, և արքան հսկել է այդ ամենը, նաև եղել է գաղտնի խումբ, որը արքայից արքայից անկախ նրանց սերումների մասին է հոգ տարել. Տիգրանը և մնացածը թագավորներ են, նրանք արքաներ չեն։ Անգլիան այստեղ խեղաթյուրել է, Տիգրանը նույնպես հանդիսանալով անգլիական լրտես և մյուս բոլորը նրանից հետո եկածները և մի քիչ առաջ եկածները և ամբողջ աշխարհի ղեկավարները բոլոր երկրների ցեղերի, ազգերի լինելով անգլիական լրտեսներ, նրանք թագավորներ են, ինչպես Եղիսաբեթն է Անգլիայի թագուհին։ Այստեղ նրանք չունենալով այս ամենը, Եղիսաբեթի նախահայրերը իրենց անվանեցին աստվածների, իբր իրենք երկնքում են, բայց հայ արքաները, արքաները շատ գաղտնի են տեղափոխվել, միայն հայտնի են եղել աստվածները բոլորին, և այդ աստվածները նրանք իրենք մարդկանց ցեղերին, ազգերին ներկայացել են, որ իրենք մարդ են, սովորական մարդ են, բայց նրանք աստվածներ են, աստված նշանակում է այս վերևինների ասացի կատարողներ, և մարդիկ ընդունել են, որ նրանք մարդ աստվածներ են, իսկ երբ որ կարմիր մայր ցամաքներում մորթազերծ էին անում կարմրամորթ հնդիկներին և նրանց ստիպում քրիստոնեություն ընդունել, նրանք ասում էին, մեր աստվածը հայ աստվածն էին, իսկ նա մարդ է, իսկ մենք փայտին և քարին չենք հավատում։ Անգլիացիք հիմնականում ինչ են կատարել, ոչնչացում խելացի ազգերի ցեղերի և տեղափոխություններ։ Ինչու չեն հայերը կատարել տեղափոխություն, կամ ինչու չեն բոլոր ազգերի հետ կենակցել և ամբողջ աշխարը լիներ հայկական և մյուսները լինեին հլու հնազան նրանց։ Հայերը, հայ արքայից արքաները, արքաները աստվածները, բոլորին ասենք հայերը, որ ամեն անգամ չկրկնեմ, գիտեցել են, որ բնությունն է ամենահզորը, տեզերքն է հզորը, և մարդ արարածը երկիր մոլորակում նա հյուր է։ Եվ երբ որ ոչնչանա, օրինակի համար որոշ ժամանակ հետո մագնիսական դաշտի և այլ փոփոխություններ, որոնց մասին չենք ասի, փոփոխությունների դեպքում մարդկությունը օրինակ այստեղ ոչ մի հայ չի մնա, կան մոտ կես միլիոն հայեր, անգլիացիներ բազմաթիվ, այլ ազգեր, նրանք բոլորը կվերանան, եթե մնա, կմնա միայն կարմրամորթը այստեղ, քանի որ այս հողի գենը, իր գենը, ստորգետնյան ջրի գենը նույնն է, այստեղ կմնան նրանք միայն իրենք, դրա համար հայերը միայն իրենց տարածությունում են ստեղծել իրենց հայրենիքը, և մյուսներին ասել են, որ սա քո հայրենիքն է, սա քո հայրենիքն է, սա քո հայրենիքն է, գիտությամբ ապացուցված ձևով նրանք այդ ամենը հայտարարել են, բայց անգլիացիք, ոչնչացնելով երկու մայր ցամաք և երեք մայր ցամաք, մի մայր ցամաքի ստրկացնելով, տեղափոխելով այստեղ և ստրկության մեջ պահելով 189 անգամ իր տարածությունից մեծ տարածություն, հաջորդները իր բարեկամ իսպանացիկ, պորտուգալացիկ և այլն, դրանով ոչնչի չի ասնելու հետագայում, հետագայում բոլորը այստեղ վերանալու են, թուրքերը այստեղ վերանալու են, նորից եթե մնան միայն հայերն են մնալու,
Կործանումից հետո հայերը միայն կարող են այստեղ ապրել, ուրիշ ոչ ոք։ Այստեղ եթե ապրում է Սևամորթ, դա է նրա հայրենիքը, նա այստեղ կարող է գոյատևել, միգուցե հիշողությունը կորցնելուց հետո մնան 100 մարդ, բայց կմնա միայն Սևամորթ։ Կարծում եմ հասկացաք այս ամենի իմաստը, դրա համար հայերը առաջնորդվել են տեզերքի և բնության օրենքներով, չեն խախտել ոչ մի օրենքներ։ Այժմ խոսենք բոլորի համար և աշխարի համար ամենակարևոր մոմենտի մասին, կորոնավիրուսի մասին։ Կորոնավիրուսից մահանում է մոտ 0.1% ավելի քիչ, քան սովորական գրիպի տեսակներից։ Ինչ է իրենից ներկայացնում կորոնավիրուսը։ Կորոնավիրուսը դա մոտավորապես 20-25 տարի առաջ գրիպի մի տեսակ պահված է լաբորատորիայում, բաց է թողնված, որը ագրեսիվ է, բայց տարածման տեսակետից շատ թույլ տարածում կարող է ունենալ։ Այստեղ պետք է հասկանալ, նախոր ֆիլմում ասեցին, հարց տվեցին, դրա համար այդ հարցի պատասխանը այստեղ տամ, եթե կորոնավիրուսը վտանգավոր լիներ, չէին տարածի, քանի որ իրենք էլ են վտանգված, այսինքն կորոնավիրուսը մուտացիայի չի ենթարկվում, դա սովորական գրիպի տեսակ է, մի քիչ ավելի ագրեսիվ, բայց ինքը շատ արագ ձևով մահանում է, և չկա նա, և ավելի քիչ մարդ է նրանից մահացել, քան սովորական գրիպի տեսակներից, ինչի համար է Անգլիան սա օգտագործում, վախեցնում, աուս սարսափի մեջ պահում աշխարհին, և բոլորին ստիպում, որ կատարեն իր քմահաճույքները։ Ինչու համար կատարեցին այդ խեղաթյուրությունը, այժմ դրա մասին խոսենք։ Նախոր ֆիլմում ասեցի, այս բոլորը սրանք կոմիկներ են, սրանք ծաղրացուներ են, որոնց նշանակել է Անգլիան տվյալ երկրում իրեն իշխանությունը, գեր իշխանությունը հաստատելու և ինչ ցանկանա, այս կատարածու ոչխարները պետք է կատարեն, նույնիսկ ոչնչացնելով իրեն երկիրը։ Կրկնություն չլինի, աշխարի ամենամեծ հերոսը այս կինն է, որը դեմ կանգնեց իր սկեսորը, հայտարարելով, որ այդպես չի կարելի մարդկությանը կառավարել։ Նույնպես այս մարդիկ, որոնք սպանվեցին, հասկանալով, որ Անգլիան մարդկության նկատմամբ կատարում է ամենամեծ սրիկայությունը, ամենամեծ խայտառակությունը։ Եթե մենք դիտարկում ենք ավտոմեքենաներ, օրինակ 19 թվականի, բոլորը համարյա միանման են, հիմա կասեք տարբերությունն են մի քիչ, ոչ, այս բոլորը Անգլիայի թագուհուն է, իսկ եթե դուք ցանկանում եք հեռախոսներ, նրանք մի քիչ իրարից տարբեր են, նորից պատկանում է այդ կնոջը, չկար ոչ մի չոպ, չկա ոչ մի Նոքիա և այլն, այս բոլորի տեր ու տիրականը ինքն է, նարկոբիզնեսի, այսպիսի սարքերի, որոնք ամենաշատ վաճառվում են, և ամեն երկիր իր, այսպես ասած, նալոգներն է ուղարկում անգլիական կառավարություն։ Այժմ արդեն կորոնավիրուսի գաղտնիքի մասին, 5G և 6 միլիարդ ոչխարների ոչնչացում, դրանց մի մասը պետք են այս կնոջը, մի մասը ոչ։ Բիլ Գեյթս, ով է նա, հերա մի սրիկա, որը հանդիսանում է անգլիական լրտես, բոլոր երկրներից գողանալով նրանց գիտական հնարավորությունը, այս ոչխարին նշանակեցին դրա ամեն ինչի կառավարիչ, որպեսզի այժմ այս ոչխարը հայտարարի, որ վակցինան անհրաժեշտություն է։ Ես սպասում էի,
թե երբ է Անգլիան այս ոչխարին օգտագործելու, ստիպելու կատարել իր հրահանգը։ Քանի որ կոմպյուտերները ճիշտ է, Անգլիան Ամերիկան մեծ գումարներ էին աշխարհի տանում, բայց դա չէր պատճառը։ Եվ հենց սրան օգտագործեցին արմար պահին վակցինայի պատճառով։ Այդ 5G անտենաները պարունակում են արագ հաղորդման անտենա և միևնույն ժամանակ ռազմական սարք Ելցին Քլինտոն, որը օդը դարձնում է պլազմա։ Այսինքն պլազման պին նյութ է։ Դուք շնչահեղձ եք լինում և մահանում։ Վակցինան ինչի համար է։ Այս 5G անտենաներում, բացի անտենան, որը մեզ պետք էլ չէր, 3 գենել էր մեզ բավարար, 4 գենել էր մեզ բավարար, տեղադրված են նաև մի քանի 3 սարքեր, որոնք կատարում են իրենց ֆունկցիան մարդկությանը ոչնչացնելու համար։ Այժմ գիտությամբ զբաղողների համար, որպեսի մնացածին կարողանան բացատրել այս ամենը, թե ինչպես է դա կատարվելու։ Գիտության ցավալի հարցերից մեկն է նաև ինչու է թռչունը թռչում։ Եթե մենք դիտարկում ենք ջրում լողացող մարմինը, ապա նրա տեսակարար կշիռը ավելի փոքր է, քան ջրինը, դրա համար նա լողում է կամ նա կատարում է շարժում, համապատասխան լողում է, իսկ օդում բազմաթիվ անգամ թռչունի, ինքնաթիռի և այլ թռչող սարքերի տեսակարար կշիռը օդի կշիռից ավելի է, ինչու են նրանք կարողանում թռչել։ Հենց այստեղ բացատրեմ այս ամենը, որպեսի հասկանաք 5G-ն։ Օդը ինչու է մոլորակում բաշխված այսպես։ Եթե օդի գրաֆիկը մենք նայենք, դա նման է Կեպլերի ավ կվադրատ ես կոնստանտ ֆորմուլային, հենց այդպես բաշված է օդը, երկրին ավելի մոտ շատ, որքան բարձանում են քիչանում և 100 կիլոմետրում ամայրը արդեն վերջանում է օդը։ Բայց այստեղ բոլորիդ և գիտնականերիդ հարց, իսկ օդը ինչպես է կարողանում մնալ տարբեր բարձությունների վրա, եթե երկիրը նրան ձգում է։ Կայ ձգողականությունը, բայց օդը մինչև 100 օդի մոլեկուլը մինչև 100 կիլոմետր բարձության վրա գտնվում է։ Դա հենց այն է, տետե դաշտերը, ռուսները դրանց անվանում են էֆիր, անգլիացիք այլ ձևով, երկուսն էլ ինձ թվում է հասկացել են, թե ինչ է կատարվում, և այդ օդի մոլեկուլները բաշխվում են այդ դաշտում այնպես, ինչպես դաշտն է։ Ինչու պենջ 5G ստեղծեցին և երբ։ Սա ստեղծվել է, ինչպես ասացի, Ելցին Քլինտոն հանդիպումից հետո։ Ելցինը անգլիական լրտես, անգլիացիներին, ամերիկացիներին, ավելի ճիշտ Քլինտոնին հայտնեց այս մասին, և այս սարքերը ավելի փոքրիկ մասնիկներ են, քան այն հզոր սարքը, որը դրված էր Վլադիվաստոկից ոչ հեռու։ Դա ինչ է կատարում։ Դա էֆիրը տվյալ մասում նոսրացնում է, իսկ եթե այն մարմինները, ամենափոքրիկ մասնիկները, որոնք օդը շրջապատում են, նրանք հեռանում են, օդը նույնպես այնտեղից հեռանում է, ստեղծում են տվյալ մասում ժամանակավոր վակում։ Վակում, նոսրացում, և դրա համար օդի մոտավորապես թթվացնի, եթե որը 23%-ի չափ է օդի մեջ, հեռանում է նրա 17-20%-ը, և մարդիկ շնչահեղձ են լինելու։ Այդ է պատճառը, որ 5G անտենաները արագ տեմպերով աշխարհով մեկ սկսում են տեղադրել, իբր օգնելու են մարդկանց։ Բայց ցանկացածին հարցրեք,
Yerek genele martkan zerk dalis, çors genele martkan zerk dalis. Anglatsik tarbey yerkenlerin stipelov, yerkir moloraki hankeri 70% arten talanel en. Եթե դուք մտածում եք, որ երկրի ընդերքում կան շատ հարստություններ, այդ բոլոր Մենդելևի աուսակի էլեմենտները երկրի արտաքին շերտում են, երկրի ներքին շերտերում ոչինչ չկա, իսկ երկիրը ինքը նման է, օրինակի համար ընկույզի կեղևի, մեջը փուչ է, իսկ նրանք ներկայացնում են ընդհակառակը. Ինչ են նրանք տալու նոր սերունդներին, նոր սերունդները ինչին սպասեն, ոչինչի. Հինգեով կատարվում է Անգլիայի երազանքների իբր կատարումը, նրանք կարողանալու են հսկել աշխարհին. Այսինքն, սա ինչ է նշանակում և ինչպես են նրանք սա կատարելու. Նախ, այն մասկաները, որ դուք կրում եք, ինչի համար է դա, թուլացնում է մարդու թոքերը և տարեցները և հիվանդ տարբեր տարիքի մարդիկ, ստանում են թոքա բորբ, նրանց վերցնում են հիվանդանոց իբր կորոնավիրուսով վարակված են և բոլորին նետում աղբանոց, մահանում է մարդկության օրինակի համար 5-10%-ը. Մնացածներին ստիպում են, որ իբր կորոնավիրուսը շատ վտանգավոր է և կատարում են վակցինա։ Վակցինան ինքը, որքան էլ նրանք վտանգավոր կատարեն, նրանք մի օրում բոլորին չեն կատարի, մարդկանց մի մասը հասկանալով դա կհրաժարվի դրանից և կսկսեն պատերազմներ, որպեսզի դա չլինի։ Վակցինայի մեջ նրանք տեղադրել են սովորական վակցինային, նրանը մեջ տեղադրել են միայն այդ չիպերը, Բիլ Գեյցի չիպերը, ինչի համար։ Մարդկանց սկում են, շատ լավ ձևով սկում է ամբողջ մարդկությունը, որը նրանց Անգլիայի միակ երազանքն է եղել ամբողջ աշխարհին հսկել ավելի կատարյալ ձևով, որից հետո նրանք տեսնում են, որ ինչ-որ քաղաքներում մարդիկ դժգոհություն են հայտնում դրանից, կան խելացի մարդիկ, անմիջապես այդ շենքերի մոտակայքում տեղադրված 5G-ն միացնում են այդ 3 բլոկները հերթականությամբ, նախ ոչնչացնում թոքերից հիվանդ տկար մարդկանց, առաջի սիստեմը միացնելով, ավելի մանրամասը չասեմ, թե նա ինչ է կատարում, որից հետո միացնում են երկրորդը, որը սկսում է տրամադրության փոփոխություն և անկարողականություն, որից հետո երրորդը շնչահեղձ են լինում և մահանում, և դրանով այդ խելացի մարդու հետ միասին ոչնչանում է մի ամբողջ թաղամաս և անունը դնում են, որ տվյալ թաղամասում շատ արագ վատ ձևով տարածվեց կորոնավիրուսը և մարդիկ մահացան, ամբողջ քաղաքը պետք է փակել, ոստիկանները սկսում են տնետուն ընկնել, բոլորին բռնել, լսնել, մեքենաները տանել, լսնել փոսերը, հետագայում այդ ոստիկանները, այդ կառավարությունները Անգլիային պետք չեն լինելու, հենց նրանց է լսնելու փոսերը, վարի և վերջացնի դրանով ամեն ինչ։ Իսկ օրինակի համար, եթե Ռուսաստանի տարածությունում նրան պետք է, ինչպես ասել է երկաթե լեդի Անգլիայի պրեմիեր-մինիստր Թետչերը, Բրեժնևին, մեզ պետք է 30 միլիոն մարդ մեզ Մենդելևի աուսակով ապահովելու համար։ Ռուսաստանում օրինակի համար գտնվի 30 միլիոն մարդ, մնացածին կոչնչացնի և բոլորը կլինեն համարակալված ոչխարներ, նույնը տարբեր երկրներում։ Նրանց արդեն Թրամպը, Մերկելը, Պուտինը և այլն հարկավոր չեն լինի, այս սրիկաներին, որոնք կփորձեն նաև բունդ բարձրացնել հասկանալով իրենց ճակատագիրը, սրանց անմիջապես կվերացնեն, քանի որ նրանք այլևս հարկավոր չեն։
Սրանք բոլորը պետք է հասկանան Նապոլեոնի, պետք է հասկանան Հռոմեական կայսրության, պետք է հասկանան Չինգիս խանի, Ալեքսանդր Մակեդոնացու, Հիտլերի, Ստալինի եւ բոլորի ճակատագիրը եւ իրենց ավելի վերջը դասեն, քանի որ բոլորին սպասվում է նույն կործանման ճակատագիրը։ Անգլիացիք կսկսեն կառուցել նոր քարտեզներ, որտեղ ոչ մի հայկական նահանգ չի նշվի։ Հայերը կկործնեն իրենց պետականությունը։ Անգլիայի միակ վախը հայն է այս աշխարհում, քանի որ նրանք հասկանում են, որ հայերն են ընդունակ միայն ստեղծելու այն հզոր զենքը, որով կարող են Անգլիային ոչնչացնել։ Դրա համար հայերը պետք է հասկանան լինել միասնական, լինեն խելոք և խելացի, որ Անգլիայի նպատակները նրանք չկատարեն, չվերանան աշխարից։ Դա արդեն պատվավերջ չի լինի մեր ազգի համար 33 անգամ 2 միլիոնից ավելի երկիրը պահել ծաղկում վիճակում երկրագունդը, բայց այսօր դառնալ թշվառ և Անգլիայի հրամանով ոչնչանալ։ Նաև ասեմ իմ և մեր խմբի անդամների մեծ մասի պարտության մասին, ինչպես նախորդ ֆիլմերում նշվել է, մենք մի քանի սարքեր ենք տեղադրել տարբեր մայր ցամաքներում, որոնք կարող են մածերյան ոչնչացնել, այսինքն երկրագունդը անհայտանա, լուսինը դառնա արեգակի երրորդ մոլորակը։ Այդ նույնը կարող են կատարել պատահաբար Շվեյցարիայում տեղադրված կալայդերը, որը նույնպես կարող է 23 թվականին կատարել Ռուսաստանում տեղադրվով Նիկա կալայդերը։ Նրանք ունեն այդ հնարավորությունը, բայց ավելի էժան և ավելի կատարյալ ձևով, մենք ունենալով այդ հարցը, այդ սարքը, հնարելով այդ սարքը 62-41 ձայներով պարտվեցինք, մենք պարտվեցինք, հայերի մի մասը, բոլորս հայեր ենք, 103 անդամները, նրանք հաղթեցին մեզ, թե եթե նույնիսկ Հայաստանը վերանա, մենք սպասում ենք նոր ճակատագրի, որը ինձ համար դա արդեն, հենց ինձ համար դա արդեն ընդունելի չէր, եթե մենք չպետք է լինենք, բոլորը պետք է չլինեն։ Իսկ աշխարհի համար ինչ է կատարվել, կորոնավիրուս, կորոնան հենց սա է, այս կեղծիքը, որ այս կինը կրում է իր գլխին, լինելով և աստված, լինելով և ալլա, և ամբողջ աշխարհին ահուսարսափի լկտի ձևով կառավարելու իրենց մեթոդներով։ Նրա պապը, Գևորգ Քինգը, կատարեց առաջին համաշխարհային պատերազմը, հայերին ոչնչացրեց, նվաստացրեց, ամբողջ Եվրոպային ծաղր ու ծանակի ենթարկեց, կառավարությունը հանձնեց բարեկամին, որից հետո նրա տղան Գևորգ VI-ը, որը կատարեց երկրորդ համաշխարհային պատերազմը, իր ստրուկներ, լարտեսներ Ստալինի և Հիտլերի միջոցով, որից հետո ռակից մահացավ, կառավարությունը անցավ Եղիսաբեթ II-ին, որը ամենաերկարն է կառավարում և որը մարդկությունը հարցրեց կատաստրոֆիկ իրավիճակի և երկիր մոլորակի հանածոները բացարձակապես ոչնչացրեց, և նրա պատճառով կան հարցեր, որ կարող են նույնիսկ ավելի շուտ տեղի ունենալ ոչ թե մագնիսական դաշտի, այլ այլ ձևափոխություններ երկիր մոլորակում, Չինաստանում կառուցելով մեծ էլեկտրակայան, Չինաստանից տեղափոխելով մեծ քանակությամբ երկաթ և աշխարհում այդ մեծ տեղափոխությունների պատճառով կարող են նույնպես վնասել երկիր մոլորակին, որից հետո նա արդեն իր ծերության վերջում կատարի 3-3.5 միլիարդի ոչնչացում,
եւ երկրի կառավարումը կհանձնի իր թորին։ Այս է ամբողջը, թե ինչու է այս ցիրկը, այս ծանակը կախվել մարդկության գլխին ամբողջ մոլորակով մեկ։ Ճանաչեք այս մարդուն, այս ընտանիքին, այս ազգին, որոնք գողանալով աշխարհի տիրապետությունը աշխարհը տանում են կործանման։ Եթե կասկածներ ունեք, նաև կխոսվի բուրգերի և չինական պարիսպի մասին, նաև առաջարկություն կանենք մի քանի երկրի, որոնք ունեն ատոմային զենք։ Այժմ խոսենք մեր երկրի մասին, պարագ զբաղմունք հայերի համար։ Հիմնականում այս տականքները, որոնք նշանակել էին այս տականքներին, նաև հիմա չորս երեխատեր այս տականքուհին, այս դոզայի տակ գտնվող անդադ այս ոչխարը, նույնպես այս երկու ոչխարները, խաղում են կարամբոլ հայերին զբաղեցնելով այնքան, մինչև վերջին արհավիրքը սարսափելի գա հայերի դուրը, կարծելով, որ իրենք փախչելու են, բայց ձեր տերը, ում կողմից նշանակվել եք, նա նույնպես հրաման է ստացել ձեզ բոլորին ոչնչացնի, որպեսզի հայերը, սիրտները հովանա, որ ոչնչացել է ձեր նման տականքներին, բայց հայերին մատնացույց է անելու ձեր տերը, ինչպես անգլիացիք մատնացույց արեցին ասալախմբի անդամներին, որոնք ոչնչացեցին թուրք պարագլուխներին 15 թվականի կատարվածի համար, քանի որ Անգլիային պետք էր հետքերը վերանար, դրա համար նրանք հայերի միջոցով, հայերը կործանվեցին, հայերի միջոցով, ասալախմբի միջոցով նրանք ոչնչացրեցին նաև հետքերը և հայերը չհասկացան այնպես էլ, որ պատվիրատուն 1915 թվականի Անգլիաներ։ Նույնը այս ոչխարները իրենք ոչնչացվելու են այս բոլորը հայերի ձեռքով, բայց Անգլիայի ցուցմունքով, թե որը որտեղ է գտնվում և ինչպես կատարեն, նույնիսկ ֆինանսավորելու են հայերին, որ այս ոչխարների ոչնչացնեն, բայց այս ոչխարները մինչև վերջ խաղում են իրենց տիրոջ կամքով, չհասկանալով, որ աշխարհում, քանի որ տիրում է այս սարսափը, այս կեղծիքն ու այս մարդակերությունը, ավել լավ է մարդիկ մեկ անգամ միավորվեն ամբողջ աշխարհի մարդիկ, ոչ չասնեն այս սիստեմը, քան սերնդեսերուն լինեն ստրուկներ։ Այսքան ամբողջ մարդկության համար ավելի մանրամասն գիտականորեն ապացույցներ չբերեցի նրա համար, քանի որ գիտենալով հանդերձ, որ 7 միլիարդից ոչ ոք չի լսելու սա և չել հասկանալու, եթե լսի, իսկ ովքեր հասկանում են, նույնիսկ կես խոսքից հասկացան, թե ինչ եմ ասում, իսկ մարդկությունը պարտավոր է սա դիտելու, հասկանալու, որ եկել է մարդկության կեսի ոչնչացման ժամանակը, որը կատարում է ձեր աստված, ձեր Ալլահը, որը հանդիսանում է ինքը իրեն նշանակել է աստված, չհասկանալով, որ հայ աստվածները դրանք արքայից արքայի և արքաների կատարողներն են եղել, աստվածները հասցրել են ժողովրդին։ Եթե մենք դիտարկենք այսպես, որ այստեղ բաց թողեցի մայիս և հնգագեղ, մայիսը ամիսներից այն ամիսն է, որը բոլոր երկրներում մայ, մայիս և այդպես, ինիսկ կան երկրներ, որոնք տարվա տարբեր ամիսներ տարբեր ձևով են ասում, բայց մայիսը նորից մայ կամ մայիս նույն ձևով մնացել է։ Ով է մայիսը? Մայիսը հայ աստվածներից մեկն է, որը տեսնելով հյուսիսային Ամերիկա, այդպես ասեմ, որ հասկանանք, կարմիր հյուսիսային մայիս ցամաքի
մարդկությունը սովամահ է լինում, մայիս այդ բույսից ստեղծեց կոկորուզը և ամբողջ մայր ցամաքին փրկեց ոչնչանալուց։ Դրա համար նրանք միշտ հիշում են կարմրամորդները հայ աստծուն։ Դրա համար կարմրամորդները չեն ընդունել քրիստոնեությունը։ Հնգագեղ, դա գեղեցիկ մի ծաղիկ է, որից նույնպես այստեղ չնշվեց, թե որ հայն է կատարել, միայն հայերի հայա այդպես է նշվում, հնգագեղից ստեղծեցին կարտոֆիլը, որից հարավային Ամերիկա մայր ցամաքը փրկվեց։ 360 աստիճանը որտեղից է առաջացել։ Դա երկիր մոլորակի պտույտն է 52600 տարի առաջ։ Եվ երկիր մոլորակը ոչ թե 365 օր, 360 օրում է կատարել տարեկան իր պտույտը։ Դրա համար այդ աստիճանները այդպես վերցվել է։ Հայերի աստվածները տայզերկու աստվածներ են և ամեկի երկու ժամային գոտիներ են հսկել։ Դրա համար անգլացիկ մտածելով, որ տայզերկու թիվ ունեն հայերը, իբր Քրիստոսը աստվածն է և աստվածաշունչը գրելուց, և տազերկուսը նրա առաքյալները, բայց տազերկուսը դրանք աստվածներն են եղել, որոնք ամեն մեկը իր պարտականությունն է եղել երկու ժամային գոտիներ հսկելու, հասկանալու ինչ է կատարում։ 70 րոպե և 70 վայրկյան, ժամը նույնպես բաժանվեց վայրկյանների և րոպեների, հերի, հեր աստված արքաներից արքայի սրտի բաբախումն է եղել, որը ոչ թե 52000, 51000 տարի առաջ սրանից մոտավորապես այդ արքայից արքայի սրտի բաբախումը վերցրել են և վարկյանները ստեղծել այդ չափով, որպեսի ամբողջ գումարը նույնպես կազմի 360։ Ահայն ամենը, որ հայերը կատարել են։ Ահայն ամենը, որի համար անգլացիկ պատժում են հայերին, բերելով թուրքերին, որոնք ոչ գիտության, ոչ արվեստի, ոչ մի բնագավառում, ոչինչ չունեն աշխարհին տված, հայերին մորթում և դրանով ոչնչացնում, բայց այսօր աշխարհի 2000 ինքնաթիռները, Միգերը և ամերիկյան նյուվիդզիմկեքը հայերի ստեղծածն են։ Հայերը ստեղծում են, իսկ հայերին ոչնչացնում։ Մեկ ծառայի այլ երկրների, քանի որ այսպես թե այնպես ծառայելու եք Անգլիային, որը ոչնչացնելու է Հայաստանին։ Այսքանը։